Պատմությունը չպետք է քաղաքականացվի, բայց պատմությունը կարող է հիմք դառնալ քաղաքական որոշումների համար։ Մեր հարևաններից ոմանք փորձում են այսօր վերաշարադրել սեփական պատմությունը, ըստ էության ոչ թե վերաշարադրել, այլ գրել զրոյից։ Խոսքը Ադրբեջանի մասին է եւ խոսքը, այսպես ասած, աղվանական մշակույթը սեփականացնելու Ադրբեջանի համար փորձերի մասին է, որի արդյունքները այսօր տեսնում ենք եւ որը կարծես լուրջ գլխացավանք է դառնում, այսպես ասենք, հայության համար։ Գիտեք ինչ, այդ հարցին ես այսպիսի մոտեցում ունեմ, անկախ դրանից դա ադրբեջանական թե թուրքական կեղծարարություն է, անկախ նրանից թե դա պատմության, մշակույթի որ ժամանակաշրջանին կամ որ տարածքներին է վերաբերում, ես կարծում եմ, որ ընդհանրապես ամենաճիշտը, այսպես ասած, դրական, ակադեմիական, լուրջ գիտությունը առաջ տանելն է։ Իհարկե, դեպքից դեպք երբեմն կարելի է այդ կեղծարարությանը այսպես շատ ակնառու օրինակներին, ինչպես ասում են, պատասխաններ տալ, բայց ամեն մի առիթով նման այդ կեղծարարություններին, ամեն մի հոդվածի, ամեն մի գրքի առիթով պատասխաններ գրելը, կարծում եմ, ուժերի վատնում է։ Ասեմ ինչու, որովհետև վերջի վերջո այդ գրքերի մի զգալի մասը, եթե չասենք գրեթե ամբողջը այսօրվա դրությամբ, համենայն դեպս, անհեթեթություններ են, որոնք միջազգային գիտական հանրության կողմից այսպես թե այնպես չեն ընկալվում։